Բարև ձեզ, սիրելիներս, մենք ձեզ հետ շարունակում ենք քննարկել Շրիմադ Բագավատամը եւ այս պահին արդեն անցնում ենք երկրորդ, ուրեմն, երկը, առաջի գլուխը, երկրորդ գլուխը կներեք, որտեղ Շուկադևը Գոսվամին արդեն սկսել է խոսել արիացիների ինքնաիրականացման ճանապարհի մասին. Այսինքն, իրականում այս ինքնաիրականացում առը ինքը օգտագործում են հենց արիացիները, երբ որ խոսում են հոգևոր կյանքի մասին, անցյալ անգամ մեզ մի թեթև խանգարեցին, եւ ես ստիպված եղա դասախոսությունը կիսատ թողնել, որպեսզի դուրը բացեմ, եւ այսօր ուրեմն մենք ձեզ հետ կշարունակենք թեման, որը Շուկադևը Գոսվամին քննարկում էր մեզ հետ անցյալ անգամ. Ուրեմն ինքնաիրականացում խոսքը ընդհանրապես օգտագործում են միայն արիացիները. Ինչու, որովհետև իրենք սկզբունքորեն համարում են, որ կենդանիակի նյութական աշխարհը, նյութական գոյությունը, դա պատրանքային գոյություն է, որը ոչ մի կապ չունի կենդանիակի իրական եսի հետ։ Նրանք ուրեմն այդ թեզն են առաջ քաշում, որ իրականում կենդանիակը ինքը հավերժ, ուրեմն սկզբունք է, հավերժ կենդանիակ է, եւ այդ հավերժության մեջ ուրեմն ինքը երանելի կյանքով է ապրում հոգևոր աշխարհում։ Նրա նյութական գոյությունը դա խիստ ժամանակավոր երևույթ է, եւ նյութական աշխարհ գալիս են այն կենդանիակները, որոնք չեն համաձայնվել Գերագույն Աստծո աստավորության կամքի հետ եւ ցանկություն են ունեցել լինել նրանից անկախ։ Գերագույն Աստծո ազնվորությունը պարզ է, որ կատարյալ ազնվորություն լինելով, նախանձից ազատ ազնվորություն լինելով, մեծ հաճույքով կենդանիակներին տրամադրել է տարածք, որտեղ իրենք կարող են իրականացնել իրենց այդ գաղափարը։ Այստեղ կենդանիակներին տրված է ազատություն գործել, այսինքն իրականում դա ամեն տեղ է տրված, այսինքն կա հոգևոր աշխարհ, որտեղ կենդանիակներին տրված է ազատություն գործել մաքուր սիրո հիմքի վրա, եւ կա նյութական աշխարհը, որտեղ կենդանիակներին նույնպես տրված է ազատություն գործել նախանձի եւ էգոիզմի հիմքի վրա։ Արդարությունը ինքը միշտ իրականացվում է վերջում, այսինքն առաջին հերթին ընտրություն է կատարում կենդանի էակը, այդ ընտրության հիմքի վրա նա գործողություններ է կատարում, այդ գործողությունների ընթացքում նա կարող է տարապանք վաճառել ուրիշ կենդանիակներին կամ վայելք, եթե հոգևոր աշխարհի ուրեմն ապրող է, եւ համապատասխան Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը պատասխան է տալիս։ Եթե ազնվորությունը ինքը տարապանք է պատճառել, դա միշտ նշանակում է, որ ինքը լավ չի զգացել, թե ուրիշ կենդանիակը, ուրեմն երբ որ իրան տարապանք են պատճառում, ինքը ինչերի մեջով է անցնում, եւ դրա համար այդ նույն տարապանքը տրվում է այն կենդանիակին, որը դա արել է, որպեսզի ինքը իրականացնի եւ հետ կանգնի իր այդ պատրաստակամությունից ուրիշ կենդանիակներին տարապանք պատճառելու։ Եվ ուրեմն այդ ամբողջ նյութական գոյության ընթացքում կենդանիակին շատ լուրջ հետևում է գերհոգին։ Արիացիները իրենք պնդում են, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ունի հատուկ մարմնավորում, որով ինքը գտնվում է ամեն մի կենդանիակի սրտի մեջ, եւ գիտի ոչ միայն նրա գործողությունները, այլ եւ անմիջապես ծանոթ է եւ նրա զգացմունքների հետ, եւ նրա մտքերի հետ։ Ուրեմն, սիրելիներս, չէ՞, կարդանք տեքստը եւ շարժվենք առաջ։ Ճանապարհին հնարավոր չէ մաշված հագուստ գտնել, ուրիշների համար ապրող ծառերը դադարել են ողորմություն տալ, միթե գետերը ցամաքել են եւ ջուր չեն տալիս նրանց, ովքեր ծարավ են, արդյոք լեռնային քարանձավների մուտքերը փակված են, եւ ամենակարող Տերը դադարել է հոգնանել իրեն հանձնված հոգիների մասին։ Այդ դեպքում ինչու են գիտնականներն ու իմաստունները շողոքորթում նրանց, ովքեր հարբած են դժվարությամբ ձեռք բերված հարստությունից։
Սագիտակցելով պետք է ծառայել նրա սրտում բնակվող ամենակարող գերհոգուն, նա տիրոջ ամենազոր անձնավորությունն է, հավերժական և անսահման, հետևաբար նա կյանքի գերագույն նպատակն է։ Եվ նրան երկրպակելով կարելի է վերացնել սեփական գոյության պայմանավորվածության պատճառը։ Եվ ուրեմն մենք հիմա այս վերջի 6-րդ տեքստի վրա էինք կանգնել, որտեղ այ Շուկադևը Գոսվամին ինքը խոսեց հենց դրա մասին, որ կենդանեակի սրտում գտնվում է գեր հոգին, հա, և եթե անձնավորությունը ինքը գիտակցել է գեր հոգու մասին ճշմարտությունները, ապա ինքը ապրում է անհոգ կյանքով, որովհետև ինքը շատ լավ գիտակցում է, որ գերագույն Աստծո անձնավորությունը ինքը անպայման իրան կտա այն ամենը, ինչի որ ինքը արժանի է։ Եվ հետևաբար, ուրեմն, ինչից է սկսվում հոգևոր կյանքը, որովհետև հիմա Շուկադևը Գոսվամին ինքը երկարաժամկետ տանելու է մեզ այդ ինքնաիրականացման ճանապարհը անցնելու, հա, և մենք, եթե ուղղակի հետաքրքրասիրության համար չենք լսում, այլ լսում ենք այս հատիպումները ինքնաիրականացումը իրականացնելու համար, ապա այն թեմաները, որոնք քննարկվում են, ամեն դասի թեման, ինքը պետք է դառնա մեր արժեքային համակարգի, ուրեմն, հաջորդ գաղափարը, իրականացված գաղափարը։ Այսինքն մենք այդ ամենի չի շուրջ պետք է մտածենք, և եթե համաձայն ենք այդ ամենի չի հետ, պետք է կարողանանք աշխատել կամ ընդունել այն, ինչը որ արիացիները մեզ առաջարկում են։ Ես նորից եմ կրկնում, որ մեր այս հատիպումները ունեն միակ իմաստը։ Արիացիները կարողանում էին կառուցել երջանիկ հասարակություն։ Եվ սա նշանակում է, որ ամեն մի արիացի իր տեղում յուրահատուկ որակների տեր էր։ Ինչպես էր իրենց հաջողվում, ուրեմն, մարդկանց մեծացնել կամ ստանալ այնպիսի մարդիկ, որոնք իրենք հակում ունեին առաքինության հանդեպ։ Տեսեք, օրինակ, մեր ժամանակներում, չէ, ինքը այսպես էլի ակնհայտ փաստ է։ Հասկանում եք, որ այսպես, հիմա դուք ուրիշ ոչ մի բան անելիք չունեք, եթե դուք մի հատ նայեք, թե ինչքան մարդ է նայում մեր հանդիպումները, չէ, և ինչքան մարդ է նայում, ասենք, չգիտեմ, անձնավորությունների հանդիպումներ, որոնք քաղաքական թեմաներն են քննարկում, որոնք ինչ-որ էզոտերիկ թեմաներ են քննարկում, կարելի բան, և այլն, դուք պարզ կտեսնեք, որ իրականում, ասենք, լուրջ ճշմարտությունով հետաքրքրվողները իրանք շատ քիչ են։ Չեն, շատ քիչ են, զակավաթիվ են, և այդպես չի էլի, որ դա անսպասելի էր։ Գերագույն Աստծո անձնավորությունը բակավատքի մեջ այդպես էլ կասի դեռ, մենք այդ տեքստերը դեռ չենք կացել, երբ որ ինքը կասի, հազարներից, միլիոններից մեկն է, որ հետաքրքրվում է, այդ հետաքրքրվողներից միլիոններից մեկն է, որ հասնում է ինձ, այսինքն գերագույն Աստծո անձնավորությանը, հա։ Եվ ուրեմն, այո, իհարկե, ասենք, ճշմարտությունով հետաքրքրվողները իրանք քիչ են, հա, և բոլոր դեպքերում, եթե արդեն մենք, եթե դուք արդեն լսում եք ինձի, սա նշանակում է, որ պետք է, որ ինչ-որ մինչև այս պահը, եթե նույնիսկ ուղղակի հետաքրքրությունից եք սկսել, մինչև այս պահը արդեն պետք է, որ հասկանայիք, որ այստեղ խոսքը գնում է շատ լուրջ հոգևոր ճանապարհի մասին։ Ուրեմն, տեսեք, այստեղ գաղափարը որն էր, ինչ Շուկադևը Գոսվամին ինքը ինչ գաղափար առաջ քաշեց։ Առաջին հերթին մենք ձեզ հետ քննարկեցինք այդ թեման, որ այստեղ գաղափարներ կան, որոնք իրենք վերաբերվում են, հա, այդ գաղափարները իրենք վերաբերվում են բանին, ասեք, վերաբերվում են ինքնաիրականացման պրոցեսին, չէ՞։ Եվ այդ գաղափարները իրենք ասվում են նրա համար, որպեսզի մենք կարողանանք պատկերացում կազմել։ Հիմա տեսեք, մենք ասում ենք ինքնաիրականացում, չէ՞, ի՞նչ է նշանակում ինքնաիրականացումը։ Եվ ինչու ես պետք է այդ շարժառիթը ունենամ զբաղվել ինքնաիրականացմամբ։ Այսինքն, արիացիներն իրենք փաստացի ասում են, եթե այսպես երկու բառով ասենք, իրենք ասում են,
դու քո մեջ ունես բոլոր կենթանիների ակներին, չէ, ոչ թե բոլորն էլ հանգիստում ենք, դու քո մեջ ունես երկու պոտենցիա, ապել և սիրել, երեք պոտենցիա ունես, եթե ավելի ճիշտ խոսենք, ապել, լինել կապված կամ սիրել, հա, դրպան ունենալ, գիրք ունենալ կամ սիրել, և հիմա, այդ պոտենցիալներից, եթե դու ուշադիր լինես, երբ որ դու այսպես քեզ բարձի թող ես թողնում, դու ավելի շատ օգտագործում ես քո ապելու և կրքեր զգալու, այսինքն էգոիստական վայելելու ցանկություններ, քան օգտագործում ես քո մաքուր սիրո պոտենցիալ։ Երբ որ դու օգտագործում ես քո նախանձի հիմքի վրա ապելու, կրքերի հիմքի վրա շահագործելու, ուրեմն պոտենցիալները, դու ինքդ վերջնականում չես կարողանում դառնալ երջանիկ և չես կարող դարձնել երջանիկ ուրիշներին, չէ՞, որովհետև երբ որ մենք խոսում ենք ինքնաիրականացման մասին, մենք խոսում ենք մի ճանապարհի մասին, որտեղ պետք է տեղի ունենա շատ կարևոր բան, հա, ո՞րն է այդ կարևոր բանը, այդ կարևոր բանը ինքը կայանում է նրանում, որ մենք պետք է վերադառնանք մեր դրական պոտենցիալին, որը արիացիները համարում են մեր իրականում հավերժ դիրքը, այսինքն մենք միշտ կարող ենք ապել նախանձի հիմքի վրա, հա, բայց այդ հնարավորությունը մեզ միշտ տրված է, բայց մեր նախասկզբնական բնությունը դա մաքուր սերն է, և եթե մենք օգտագործում ենք այդ պոտենցիալ, մաքուր սիրո պոտենցիալ, չէ՞, մենք հաստատվում ենք մեր հավերժ գոյության մեջ, այսինքն մեզ վերադարձնում են հոգևոր աշխարհ։ Հիմա, սիրելիներս, չէ, ուրեմն այս իմաստով մենք հասկանում ենք, որ արիացիները իրենց առաջ շատ ստույգ խնդիր էին դնում, և երբ որ մարդը ինքը գնում է այդ ճանապարհով, չէ, ինքը, այո, մտահոգված է, այսինքն ամեն մի անձնավոր, ամեն մի արիացի, չէ, ինքը մտահոգված էր այդ թեմայով, թե ինչպես դարձնի երջանիկ իրան և ինչպես դարձնի և ինչպես լինի ուրիշների համար երջանկության աղբյուր, չէ, դիմատեսեք, որպեսզի ինքը դառնա երջանիկ, արիացիները ասում էին, դու պիտի երկու բան անես, առաջինը դա նա է, որ դու պետք է կարողանաս ստույգ, ուրեմն բան անել, գնահատել, հա, քո բնությունը, որպեսի կարողանաս հասկանաս, թե երջանկության համար քեզ ինչ է պետք, հասկանում եք, երկրորդը դա նա է, որ դու պետք է կարողանաս, ուրեմն, տառապանք չպատճառել ուրիշ կենդանիների ակներին, երբ որ կուրացած ես քո սեփական էգոիզմով, սա ուրեմն առաջին խնդիրն է, երկրորդ խնդիրը, որը կա ինքնաիրականացման ճանապարհին, դա նա է, որ դու պետք է սովորես հասկանալ ուրիշ մարդկանց։ Բագավատ գիտայում տեսի Քրիշտան ինքը մի շատ հետաքրքիր տեքստ կասի, ինքը կասի, որ եվ որ դու կհասնես ինքնաիրականացման, դու կհասկանաս, որ երջանկության և տառապանքի մեջ կենդանիակները նման են քեզ։ Այսինքն, որ այ ոնց որ դու ես խուսափում տառապանքից, տենց էլ իրանք չեն ուզում տառապել, և ոնց որ դու ես ձգտում դեպի երջանկություն, նույն կերպ իրանք են ուզում երջանիկ լինել, և ինչպես դու չես ուզում, որ քո երջանկությունը որևիցե մեկը տրորի, այնպես էլ իրանք դա չեն ուզում, և որպեսի քո հետ ոչ մեկ այդպիսի բան չանի, դու պիտի դադարես այդպիսի բաներ անելուց։ Չէ, մեր պարս հասարակ գաղափար է, չէ, ու այնպես չի էլի, որ ասենք միայն, նո, ես ասենք հիմա հա կարող եմ այնպես խոսել, որ դու կարող եք մտածել, որ ես մանեմ էլ այսպես կողմնապահեմ, հա, բայց այո, ես իհարկե կողմնապահեմ, որովհետև ես ունեմ իմ համոզմունքը, որ արիացիների քաղաքակրթությունը ինքը նախասկզբնականն է, ինքը ամենակատարյալ քաղաքակրթությունն է, և այն մնացյալ ամեն ինչ, ինչ որ տեղի է ունենում
աստվածամերժության դարաշրջանից ի վեր, հա, դա արիական քաղաքակրթությունից օգտված գաղափարներ են։ Եվ այդ իմաստով, այո, իհարկե, մենք կարող ենք տեսնել, որ այդ նույն գաղափարը առաջ են քաշում բոլոր կրոնական շարժումները, որոնք այսօր գործում են։ Կարողանում են իրանք հասնել այդպիսի արդյունքի, որպեսզի մարդիկ իրանք այդպես իրենց պահեն, փաստացիորեն ոչ։ Չէ՞, փաստացիորեն ոչ։ Մարդիկ իրենք շարունակում են լինել ագահ, մարդիկ իրենք շարունակում են լինել դաժան, ովով, ասենք, մեր ազգաբնակչությունը ինքը շատ լավ ծանոթ է, օրինակ, ասենք, չգիտեմ, մուսուլմանների դաժանությանը, չէ՞, ասենք, ազդավորական ազգեր, որոնք իրենք շատ լավ ծանոթ են քրիստոնյաների դաժանությանը, այնպես չի, որ մենք ասենք բաները պետք է արդարացնենք, չէ, կան այնպիսիները, ովքեր որ ծանոթ են հնդիկների դաժանությանը, այսինքն բոլոր կրոնական շարժումները իրենք, օրինակ ասենք, մենք այդպիսի տպավորություն է, որ մենք այստեղ ինչ-որ հնդկական բան ենք կարոզում, բայց ուղղակի հակառակը, Հնդկաստանում բոլոր իրական այ հոգևոր տեսանկյունից, հոգևորականների դասում, չէ, բոլոր իրական արիացիներին միշտ հիմնականում փորձել են սպանել։ Այդպես չէ էլի, որ այնտեղ ինչ-որ բան, չգիտեմ, ինչ կրոնականություն է զարգացած։ Ոչ, դրաման ես միշտ ասում եմ, որ այն արդյունքները, որը հնդիկներն ունեն այսօր, չի խոսում նրա մասին, որ իրենք ճիշտ են կիրառում արիացիների գաղափարախոսությունը։ Որովհետև արիացիների հասարակությունը դա երջանիկ մարդկանց հասարակություն էր։ Եվ մենք ես հիմա փորձ եմ կատարում իմ ընկերներին տանել այդ ճանապարհով, որպեսզի վերջնականում մենք ձեռք բերենք այդ որակավորումը, որ կարողանանք դարձնել երջանիկ եւ ինքներս մեզ, եւ կարողանանք երջանկացնել ցանկացած այն մարդու, ով մեր հետ գործ կունենա կամ մեզ կճանաչի։ Հասկանում եք։ Եվ ուրեմն որն է Շուկադևը Գոսվամիի գաղափարը, չէ՞, ինքը առաջին հերթին մենք ձեզ հետ արդեն խոսել ենք դրա մասին, որ ինքը բարձր կարգի հրաժարված ազնվորություն է, եւ հետեւաբար, երբ որ ինքը խոսում է, ինքը այդ հրաժարվածի տրամադրություններից է խոսում։ Հա, ինքը հրաժարվածի տրամադրություններից է խոսում, եւ այդ տրամադրությունների մեջ, ուրեմն, ինքը խոսես նրա մասին, որ իրականում, ասենք, ինքն է իրականացման հետևից գնացող մարդը, ինքը կարիք չունի հոգա իր, ասենք, բանի բարեկեցության մասին, որովհետև եթե ինքը պետք է ապրի բնության մեջ, եւ այդ բնության մեջ գերակույտ աստծո ազնվորությունը ինքը հոգ է տանում այդպիսի ազնվորության մասին։ Մենք ձեզ հետ խոսեցինք նրա մասին, որ իրականում, ասենք, այդ սկզբունքները, որը այ հարցադրումները, որը սկզբում արեց Շուկադևը Գոսվամին, դա ընդունելի է միայն եւ միայն հրաժարվածների խավի համար։ Բոլոր նրանք, ովքեր դեռ իրենց զարգացման մեջ կամ իրենց մակարդակում գտնվում են նյութական աշխարհը վայելելու, նյութական աշխարհում երջանիկ լինելու տրամադրությունների մեջ, նրանց համար այդ հրաժարվածները մեկ-մեկ այդպիսի սխալ են գործում, որ իրենք քարոզում են, ասենք, նյութական աշխարհին դեռ կապված կենդանիակներին այդ հրաժարվածի կյանքը։ Թեկուզ մենք փաստացի տեսնում ենք, որ այն մակարդակի, այնպիսի կենցաղով, ինչպիսի կենցաղով, որ այստեղ առաջարկեց Շուկադևը Գոսվամին, եւ ինչպիսի կենցաղով, որ ապրում էին արիացիների հոգևորականները, այդպիսի կենցաղով մեր ժամանակներում չեն ապրում ոչ մեկ։ Եվ ոչ քրիստոնյաները, ոչ մուսուլմանները, ոչ այս Հնդկաստանից դուրս տարածքում նրանք, ովքեր յոգայով են զբաղվում, նրանցից ոչ մեկ չի գնում բնություն, չի հրաժարվում իր հասարակական կյանքից, այսինքն նյութական վայելքներից, եւ որ օգտագործում է յոգան, ուղակի իր մարմինը եւ միտքը, ուրեմն, ինչ որ այսպես էլի, լավ վիճակում պահելու նպատակով եւ վերջ։ Հասկանում եք։ Մենք տեսնում ենք, որ արիական քաղաքակրթության մեջ շատ էին, մենք դեռ կտեսնենք դա շատ բազմիցս անգամներ, որ հոգևորականները իրանք հիմնականում ապրում էին անտառներում, սարերում, այսինքն բնության մեջ, մեկուսի վայրերում, ընդհանրապես խառնված չէին հասարակության գործունեության հետ, եւ բրահմանների խավում կար ընդամենը մի դաս, որը ինքը կոչվում էր սմարտա բրահմաններ, այսինքն նրանք, ովքեր կատարում
կատարում են զորակործություններ, չէ՞։ Եվ կախված դրա շրջանից այդ ազնվորությունները իրենք նույնպես կամ ապրում են նորից անտառներում, զորակործություններ կատարելու ժամանակ գալիս են հասարակության մեջ, հա, կամ իրենք արդեն ապրում են տաճարներում, որովհետև իրականում տաճարները իրանք միշտ չի որ գոյություն ունեն։ Մենք ձեզ հետ խոսել ենք դրա մասին, որ արիացիները իրենք ներկայացնում են այդպես, որ ժամանակը ինքը 4 ուրեմն դարաշրջաններ ունի, ոսկե, արծաթյա, բրոնզե եւ երկաթե։ Մենք ձեզ հետ ապրում ենք երկաթե դարաշրջանում, որը ինքը կոչվում է աստվածամերժության դարաշրջան, հա, եւ ուրեմն բան է, ասեք, այդ ուրեմն դարաշրջանների ընթացքում ոսկե դարաշրջանում, չէ, բան, ինքնաիրականացման ճանապարհը, դա բանն է, մեդիտացիան։ Եվ տեսեք, երբ որ մեդիտացիան է, չէ, ինքնըստինքյան, հենց ասում ենք, դա մեդիտացիան է, դա անմիջապես նշանակում է, որ տաճարներ չկան։ Այսինքն տաճարը, եթե այսպես էլի բուն իմաստով խոսենք, մեդիտացիայի դարաշրջանում տաճարը գտնվում է Գետանեայի սրտում։ Այն ինչի մասին, որ խոսում էր Հիսուս։ Հասկանում եք, որտեղ իրականում Հիսուսը ինքը գալ ջարդոփշուր էր, չի անում եկեղեցիների մեջ այդ առևտրական սեղանները, չէ, եւ ինքը ինչ էր ասում, ինքը ասում էր, դուք կեղծարարներ եք, ուր էր տանում, դեպի արթուն, դեպի ներսը, չէ, իրա, որ ասում է, իրական ասեք, դու աստուն կարող ես գտնել քո սրտի մեջ, գնա բանդ քաշի գլխիդ եւ քո համար աղոթիր, քեզ պետք չեն տաճարներ։ Հասկանում եք, այ այդպիսի երկրպակությունը ինքը նախատեսված է միայն ոսկե դարաշրջանում, ինչի համար, որովհետև ոսկե դարաշրջանում ծնվում են այն կենթանի էակները, որոնք իրենք կարողանում են դարերով, հազարամյակներով, ուրեմն խորասուզվել մեդիտացիայի մեջ եւ դուրս չգալ այդ վիճակից։ Իրենք արիացիները ֆանտաստիկ թվեր են ասում, որ իհարկե ժամանակակից մարդը ինքը առաջինը հենց ես նույնիսկ չի կարողանում պատկերացնել, որ այդպիսի բան է հնարավոր։ Իրանք ասում են, ոսկե դարաշրջանում մենք ապրում ենք 100,000 տարի, որից նույն իրենք ավելի մեծ թիվ են ասում, ես ավելի համեստ կասեմ, որ կարողanak մարսել, որից 40,000 տարին մեդիտացիայի մեջ ենք։ Այն որ գալիս է արծաթե դարաշրջանը, չէ՞, այնտեղ սկսվում են զոհագործությունները եւ դեռ տաճարներ չկան, հասկանում եք, սկսում են զոհագործությունները, այդ զոհագործությունները իրանք ավարտվում են նրանով, որ զոհագործության մասնակիցները այսպես առ իսեփական աչքերով տեսնում են արարչին եւ կիսաստվածներին, կախված նրանից, թե զոհագործությունը ում համար էր կատարվում։ Եվ դրա համար տաճարների կարիք չկար։ Այն երբ որ սկսվում է բրոնզե դարաշրջանը, իսկ դարաշրջանները սա նշանակում է, որ քանի գնում է քրոնականությունը, ինքը քրոնական հոգիները, իրենք ավելի թույլ հոգիներն են, էլի ծնվում, չէ՞։ Երբ որ սկսվում է բրոնզե դարաշրջանը, չէ՞, բրոնզե դարաշրջանի համար արդեն նախատեսված են տաճարներն ու աստվածությունները։ Հասկանում եք, այսինքն տեսեք, ես երկրպակում էի ռեալ աստծուն իմ սրտի մեջ, երբ որ հասել էի ամենաբարձրագույն կետին, դրանից հետո արդեն այդտեղ 90%-ը գնում են հոգևոր աշխարհ, հասկանում եք, հիմա սկսվեց արծաթե դարաշրջանը, հա, ես արդեն իմ սրտի մեջ չեմ կարողանում աստծուն հայտնաբերել, ես իրան հանդիպում եմ զոհագործությունների ժամանակ, բայց առերես հանդիպում եմ։ Այսինքն ես միշտ ասում եմ, որ արիացիները երբեք կրոնական մարդուն չէին կոչում հավատացյալ, որովհետև իրանց կրոնականությունը հիմնված չէր հավատքի վրա, իրենք ռեալ շփվում էին աստծու հետ, հասկանում եք, եւ հիմա այ իսկ երբ որ արդեն գալիս է բրոնզե դարաշրջանը, այդտեղ ծնվում են այն հոգիները, որոնք դեռ չունեն այդպիսի մաքրություն, որ տեսնեն աստծուն, իրականի չեն դրա։ Եվ այդ ժամանակ Աստված ինքը առաջարկում է դա. կառուցեք տաճարներ եւ այնտեղ դրեք իմ արծանները, ծառայեք այդ արծաններին, ես այդ արծանների միջոցով կարտահայտվեմ եւ պատասխան կտամ ձեզ։
Այսինքն միշտ այդ տվեց։ Հասկանում եք, որտեվ որակավորում չկա իր այսպես իրական աստծուն տեսնելու։ Եվ դրանից հետո գալիս է աստվածամերժության դարաշրջանը, որտեղ իրականում ինքը, ասենք, արդեն խոսացվում է նրա մասին, որ միայն աստծո անունները պետք է կրկնելով պետք է կապ հաստատել Գերագույն Աստծո անձնավորության հետ, չէ՞։ Բայց եւ աստվածամերժության դարաշրջանում, երբ որ կենդանիակները իրանք փորձում են վերականգնել իրենց ուրեմն բանը, քրոնականությունը, բան այդ արծաների ծառայելը, ինքը մնում է ուժի մեջ այնքան ժամանակ, մինչև որ կենդանիակը ինքը կհայտնաբերի Գերագույն Աստծո անձնավորությանը իր սրտում։ Երբ որ այդ դատեղի է ունենում, մենք շաբաթօրերը հիմա մի շատ կարևոր գրքույկ ենք քննարկում, այնտեղ մենք ձեզ հետ կքննարկենք այդ փուլերը, էլի թե երբ, ոնց, ինչպիսի պայմաններում է ընդհանրապես տեղի ունենում կենդանիակի եւ Գերագույն Աստծո ազդավորության առաջի կոնտակտը։ Հասկանում եք։ Հիմա սիրիներս, եթե տեսեք ուրեմն, չէ՞, այ արդեն հիմա Շուկադևը Գոսվամին, այ ինքը խոսում է հրաժարվածների, ուրեմն, դասի համար նախատեսված կենցաղի մասին։ Բայց էությունը դրանից, այ ինքը թե ինչին պիտի հասնենք, այդ էությունը դրանից չի փոխվում։ Անկախ դրանից մենք հրաժարված ենք, անկախ դրանից թե մենք որնակ ասենք, տեսեք, երբ որ գալիս է աստվածամերժության դարաշրջանը, չէ՞, արիացիները իրենք ասում են, աստվածամերժության դարաշրջանում ոչ մեկ որակավորում չունի լինի հրաժարված։ Այսինքն հրաժարված լինելը հակացուցված է, արգելված է ընդհանրապես։ Համենայն դեպս նրանց համար, ովքեր որ ասենք այդ արիացիների ճանապարհով են շարժվում, չէ՞։ Եվ մենք կարողանում ենք տեսնել, որ այո, ասենք թողներեն ինձ բոլորը, բայց շատ հաճախ, չէ, երբ որ տղամարդիկ իրանք հավաքվում են այդ մեկուսի վայրերում, որպեսզի կարողանան այդտեղ ինչ-որ հրաժարվածների կյանքով ապրեն, մենք տեսնում ենք, որ եթե ծածկադմփոց չեն անում, ապա շատ հաճախ դուրս են գալիս այդպիսի սկանդալներ, չէ, որ մեկ էլ հայտնաբերվում է, որ իրանք այնտեղ զբաղված են համասեռամոլությամբ, այսինքն իրենց այդ կայական վայելքի ցանկությունը սկսում են բավարարել իրար հետ, եւ չգիտես ինչ, երեխաներին բղծել, այդ հրաժարվածները մեկ-մեկ, ասենք, երեխաների համար դպրոցներ են կառուցում, չէ՞, հետո մեկ էլ տեսնում ես մի հատ սկանդալ դուրս եկավ, որ այդ պեդոֆիլիա է եղել եւ այլն եւ այլն, հասկանում եք, այսինքն այդ որ այդ հրաժարվածների դասը ինքը մեր ժամանակներում իշտը չի կարողանում, էլի շատ հաճախ չի կարողանում, չեմ կարող ասել միշտ, որպեսզի չպիտակավորեմ ամեղ մարդկանց, բայց շատ հաճախ չի կարողանում իրական հրաժարված լինել։ Հնդկաստանում ես օրինակ չեմ հիշում, պատմել եմ ձեզ, թե չէ, բայց հիմա եթե պատմել եմ կներեք, նորից կկրկնեմ, հա, մեր, ну, ես մշտական իմ աշակերտերին տանում եմ այնտեղ, որտեղ դե այնտեղ են պահպանվել արիացիների սրբավայրերը, տանում գնում ենք այնտեղ այդ սրբավայրերը, ուրեմն, պատտվելու համար, եւ մի անգամ այդպես հյուրանոցում, որտեղ որ մենք կանգ էինք առել ամբողջ խմբով, ու երեկոյան ես միշտ, ասենք, իմ աշակերտների հետ ֆոյեում դասախոսություն եմ տալիս, քանի այնտեղ ենք լինում, եւ այնտեղ ադմինիստրատորը ինքը այսպես ոգեշնչված մեր հետ միասին երկու մեր ծապտալի պարում, եսի միր բան, ու հետո դասախոսության ժամանակ այսպես լուրջ նստում էր այդտեղ, ընդհանրապես չէր շարժվում եւ շատ լուրջ լսում էր, վերջում ասում էր փարկցես, ծափահարում էր բան, ու ես ոչ մի կերպ չէի կարողանում հասկանալ, որտեղ ասակ տեսնում էի, որ իրան ոչ մեկ չի թարգմանում, հաստատ գիտեի, որ ինքը ռուսերենին չի տրապետում, բայց այդպես լսում էր ու այդպեսի ռեակցիա էր տալիս։ Այդ տարի ես իմ աշակերտներին շատ խնդրել էի, որովհետև սովորաբար, ասենք, երբ որ մենք գնում ենք, ես ոնց որ նոր պատկերավոր ասած դառնում եմ իմ աշակերտների գերին, եւ սովորաբար ինքս ոչ մի վարկյան առանձին չեմ կարողանում լինել, էլի, որպեսզի իմ սեփական մեդիտացիաների մեջ մտնեմ ու հայտնվում եմ մի հատ ծիծաղալու իրավիճակի մեջ, որտեղ ես գտնվում եմ սրբավայրում, բայց երազում եմ երբեմն տուն գնալու, որ մենակ մնամ ու վերադառնամ իմ մեդիտացիաների աշխարհ, հա, բայց
Այդ տարի ես իրանց խնդրեցի, ասի խնդրում եմ, էլի ինձ մի քանի օր թողեք, դուք գնացեք բոլորդ, բայց ես դեզանից մի 3-4 օր ուշ գնամ, մնամ մենակ էստեղ, էլի, որ գոնե մի անգամ մի բան հասկանամ, էլի ես սրբավայրից որ գալիս եմ, ու իրանք իհարկե ինձ չէին լսել, եւ այդ ադմինիստրատորին խիստ բաներ էին, հրահանգներ էին տվել, թե իրանք ինչպես պետք է ինձ խնամեն, ես օրը տեսնեմ, ասենք ինքը դուրս եկեցի, ինչ զարմացա, ասեմ, ով պիտի դուրս եկեցի, ասեմ, տեսնեմ այդ տղան է, ինձ համար նախաճաշ է բերել, բան եմ ասում, բայց էս ամեն ինչի կարիքը չկա, չի ասես, ձեր ճարաշակերտները շատ խիստ ինձանից պահանջել են, որ ես ձեր մասին հոգ տանեմ, եւ ուրեմն ամեն օր պիտի իրանց հաշվետու լինեմ, թե դուք որտեղ եք գնացել, ինչպես եք եղել, ոնց եք եղել, ասես այսքան դա նշանակում է, որ դուք ինձ հետ եք գալու ամենտեղ, այո։ Եվ ասենք իմ նոպատակին ես չհասա, բայց դա ինձ հնարավորություն տվեց, որպեսզի ես իրան հարց տամ։ Այս հեռախոսով այդ պերիվոտիկով խոսում էինք իրար հետ։ Ես այն հարց տվեցի, ասի ես նկատեցի, որ դուք այնպես ուրախալի լսում էիք, ուրախ-ուրախ ծափահարում էիք, բայց վստահում որ չեք հասկանում ինչի մասն է խոսքը։ Ինչի՞ եք այդքան ոգևորված բանանում, ասես գիտեք, ասեց ինձ շատ դուր եկավ, որ ձեր լեկցիաների մեջ ես հաճախ էի լսում Վարնաշրմա Դարմա, Սանյասի, Գրիհաստղա Աշրամ բառերը, հա, որը իրանք ասենք նշանակում է արիացիների հասարակական կարգ, հա, հրաժարվածներ, ամուսնացած մարդիկ եւ այլն եւ այլն։ Ասեց ու ես հասկացա, որ դուք ձեր աշակերտներին բարոյականություն եք քարոզում։ Եվ դա իմ դուրս շատ եկավ, դրա համար ես ձեզ ծափահարում էի։ Ես ինձ հաջորդ հարցը տվեցի, ասի իսկ ինչու այդ թեման ձեզ այդքան հետաքրքրեց, ոնց որ թե պիտի ենթադրվում է, որ Հնդկաստանում բարոյականության թեման պիտի որ իրա տեղում լինի։ Ինքը ասես չէ, Հնդկաստանը հիմա կանգնած է մի ահռելի, ուրեմն, խնդրի առաջ։ Դրամատկանց շատ զգալի մասան, իրանք, որովհետև ալարկոտ են եւ չեն ուզում ոչ մի պարտականություն ունենալ, ձևացնում են, որ իրանք հրաժարվածներ են, հակնում են հրաժարվածների հակուստ, այո, ռեալ ապրում են փողոցներում, չեն ուզում ամուսնանալ, չեն ուզում հասարակությանը ոչ մի օգուտ տալ, բայց եւ հոգեվոր կյանքով զբաղված չեն։ Այսինքն իրանք ուղղակի փողոցներում, եւ հետո ես ինքս դա միշտ տեսնում եի, էլի, որ այդ այսպես կոչված հրաժարվածները, երբ գնայիր, երբ ման գայիր, փողոցում նստած իրանք համար մեր ստատիկ պապիկների նման, նո հիմնականում ասենք մեծահասակ տղամարդկանց նման, որ այգիներում ման են գալի եւ քաղաքական հարցերն են քննարկում, իրանք էլ ինչ-որ այդպես նյութական բաներից են խոսում, հասկանում եք, բայց որտեղ իրանք հրաժարվածների հակուստով են, մարդիկ իրանք փող են տալիս կամ ասենք ուտելիք են տալիս, այդտեղ հարուստները տեղեր կան, որտեղ իրենք մշտական ամեն օր ինչ-որ մի հատ կոնկրետ ժամի իմինը հրաժարվածների համար ուտելիք են բաժանում, եկեք գալսես այսպես 5 կիլոմետրանոց հերթ է։ Ասես մեր ժամանակներում Հնդկաստանը մեծ խնդիր ունի, որ չեն կարողանում այնպես անենք, որ այդ կեղծարարներին բերենք պարտականությունների դաշտ, որպեսզի իրանք սկսեն աշխատել հասարակության համար ինչ-որ մի հատ օգտակար բան անել եւ այլն։ Հասկանում եք, այսպես այլ ինքը շատ կոնկրետ խնդիր է, եւ երբ որ արդեն կա այդ մշակույթը, որ հրաժարվածը պետք է դրսում լինի, պիտի այսպես այնպես, հա, դա էլ կարող է այսպիսի կատարում ունենալ, որ ինչքան պորտաբույս բնավորությամբ տղամարդ կա, սկսում է ձևանալ, որ ինքը հրաժարված է։ Հասկանում եք, այս հրաժարվածության բանի տակ իրականացնում է ուղղակի իր ալարկոտությունը եւ անպատասխանատվությունը։ Այդպես որ այսպես միանշանակ խնդիրներ չեն սրանք, էլի, եւ այո, արիացիները իրենք ասել են, որ աստվածամերժության դարաշրջանում չի կարելի թուդել, որովհետեւ ոչ մեկ այդպիսի որակավորում չունի։ Հիմա այդ դրա համար է, որ ես ասում եմ, որ կա արտաքին եւ ներքին հրաժարվածություն, եւ ես ներքին հրաժարվածության ուղղությամբ ճատագովն եմ, որովհետեւ այնտեղ կեղծարար չես կարող լինել, էլի, իսկ այդ ձևականությունների մեջ, այո, կեղծարարությունը ինքը բավականին շատ է։
հիմա սիրտես, տեսեք, ուրեմն գլխավոր գաղափարը ինքը որն էր։ Արդեն անկախ դրանից, Սուկադևը Գոսվամին ասում է բարձը, բարձը եսի, ի՞նչ չէ, ձեռքերդ բարձ են, ուտելիքը թափած է, չգիտեմ, ջուրը տալիս է, աստված հոգ է տանում։ Դա իրականում այդպես է, ուզում է դու հրաժարված լինես, ուզում է հրաժարված չլինես, այսինքն այդպես էլ է արտաքինից, չէ՞։ Եթե դու անկեղծ զբաղվում ես հոգևոր կյանքով, դու քո հոգևոր կյանքի ամեն վայրկյանում զգում ես Գերագույն Աստծո ազնվության հոգատարությունը բոլոր հարցերում։ Հասկանում եք, եւ այստեղ պետք է չխառնել, էլի, որ ասենք ուրիշ կենդանի ակները նախանձի, չարության, ագրեսիվության, ատելության հիմքի վրա կարող են քեզ ինչ-որ անհանգստություններ պատճառել։ Դա Գերագույն Աստծո ազնվությունը չի։ Այդ երկու բաները, որ կենդանեակները օգտվում են իրենց ազատությունից եւ ուզում են քեզ նեղացնել, դա մի հարց է, իսկ ինչպես է քո հետ վարվում Գերագույն Աստծո ազնվությունը, դա մի հատ լրիվ ուրիշ հարց է։ Հասկանում եք։ Եվ հիմա տեսեք, ասենք, Գերագույն Աստծո ազնվությունը ինքը հոգ է տանում, սա զգում է իր վրա ամեն մի անկեղծ հոգի։ Հասկանում եք։ Հիմա սիրելիներս, եւ ուրեմն այս է, որ առաջի հերթին, երբ որ մարդը ինքը կանգնում է հոգևոր ճանապարհին, չէ՞, ինքը պետք է առաջի հերթին տարանջատի այս երկու գաղափարը՝ կենդանիակները եւ իրենց վարվելու ազատությունը, հա, եւ Գերագույն Աստծո ազնվությունը եւ իր վարվելու ազատությունը։ Շատ հաճախ աստվածաբերժության դարաշրջանում կենդանի ակները անում են այնպես, որ մենք չկարողանանք զբաղվել հոգևոր կյանքով։ Սա փաստ է։ Բավականին ագրեսիվ դրսևորումներ կարող են լինել, չէ՞, ընդ որում կապ չունի ընդհանրապես, թե դուք որ քրոնականությամբ եք ուզում զբաղվել։ Եթե դուք ձևական քրիստոնյա եք, բոլորի համար ամեն ինչ օքեյ է, բայց եթե դուք հանկարծ որոշեցիք դառնալ լուրջ քրիստոնյա եւ սկսեք հետեւել պատվիրաններին, մանավանդ եթե հանկարծ տղամարդը փորձի չծխի, չխմի, հա, միս չուտի էտի վաբշե, եսի միջև մեր հասարակության մեջ, չէ, ձեզ մի անգամից կհայտարարեն խզիկ, դուրս կշպրտեն գործնական տղամարդկանց շրջապատից, հա, եւ հիմա միայն այդ ժամանակակից ոգով, այսինքն եվրոպական ոգով գնացող երիտասարդներն են, որ իրանց մեջ շատ հաճախ կարելի է հանդիպել, ասենք, խող, չխմող տղամարդկանց, տղաների, չէ, եւ մեկ-մեկ էլ կարելի է հիմա արդեն հանդիպել մարդկանց, որոնք իրենք բուսակեր են, հոգեոր կյանքով չեն զբաղվում, բայց բուսակեր են։ Հասկանում եք, չէ, այսինքն մաքուր կյանքի ձև են վերցրել։ Հիմա սիրելիներս, չէ, ուրեմն այ սա մենք պետք է հասկանանք, սա կենդանի ակների իրենց ազատությունը, այ ամեն կենդանի ակ ինքը, այ ասենք ամեն մարդ հիմա իր մեջ նստած ինքը գիտի, չէ, որ ինքը ազատ է, այ որ ինքը նայում է իջոր մի հատ բանի առարկայի, ինքը ազատ է վերաբերվել այդպես, որ ասենք այդ առարկան իր դուրը գալիս է, թե չէ։ Այ հիմա, ուրեմն, այդ նանա տեխնոլոգիաներով փորձ է կատարվում մարդուց խլել այդ ազատությունը։ Ոչ թե փորձ է կատարվում, այլ շատ կոնկրետ է, ամեն ինչը արդեն իրականացվում է։ Հասկանում եք, եւ մեզանից ամեն մեկի կյանքում, թե երբ կտեղի կունենա այդ փոփոխությունը, որ այլևս մեզ ղեկավարում է նանա չիպը, ինչ որ մի հատ բան համակարգչային կենտրոնից, համաձայն այդ ծրագրի, որը գրված է, չէ՞, այդ փոփոխությունը ոչ մեկ չի ֆիքսելու, որ մենք հիմա ոնց որ ասենք, այլևս դու ռեալության հետ կապ չունես, դու ամեն ինչ ընկալում ես այնպես, ինչպես որ դա ուզում է այդ կենտրոնը, չէ՞, եւ ես դες միշտ առաջարկում եմ այդ թեմայով կարդալ, նույն ճիշտ է, հիմա ինձ միշտ ասում են, որ այդ դոկումենտը այլևս ոչ միտեղ չեն կարողանում գտնել, բայց մի պահ, ուրեմն Սաբյանինը, այսինքն Մոսկվայի մերը, ինքը դուրս էր գցել ինտերնետ այդպիսի թուղթ, ինքը այդպես էլ
ովքեր որ հաստրեցին կարդամ, իրանք բոլորը հենց այդպես էլ ասում էին, դոկումենտ Սաբյանինը, հա, եւ որտեղ գրված էր, թե ինչ է նշանակում խելացի քաղաք, հասկանում եք, եւ ասենք դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ դու ունես չիպավորված ուղեղ առաջի հերթին, հա, որտեղ ինչպես պետք է, օրինակ ասենք, այնտեղ գրված է. Այ ենթադրենք ժամանակակից աշխարհը, մեզ ուզում են համոզել, որ դա լավ բան է, էլի։ Այ ենթադրենք հիմա ժամանակակից կյանքը ինքը այնպիսին է, որ շատ հաճախ օրինակ ծնողները իրանց երեխաներից բաժանված են, բայց ծնողները իրանք ասենք երազում են իրանց երեխային հանդիպել, բայց երեխան ինքը ուրիշ քաղաքում է ապրում, ուրիշ պետությունում, այնտեղ իր համարի երջանիկ է, ծնողին էլ չի հիշում։ Հա? Եվ այո, այդ ուրեմն խելացի քաղաքի ապրողները, իրենք մենք կարող ենք իրենց համար այդպիսի իրավիճակ ստեղծել, եւ որ իրանք վստահ կլինեն, որ իրենք, որ իրանց երեխան եկել է իրաց մոտ, պահում է իրան հենց այնպես, ինչպես որ ծնողը երազում էր, հա, եւ ծնողը իր հետ ժամանակ է անցկացնում, եւ ուրեմն հետո երեխան գնում է, եւ մարդը ինքը երջանիկ տրամադրությունների մեջ է, որովհետև վստահ է, որ հանդիպել է իր երեխային։ Բայց այդ ամեն ինչը տեղի ունեցել միայն իր գլխի մեջ։ Այդ դոկումենտում այդպես էր գրված։ Հասկանում ենք, չէ՞, մենք հասկանում ենք, չէ՞, որ սա բան է, էլի, մարդու ոնց որ ներկայացնում են այդպես, որ այս ամեն ինչը արել ենք նրա համար, օրինակ ասենք հետո խոսում են, ասենք դոկումենտի մեջ խոսվում էր, որ ասենք մարդը ինքը կարող է պատահի աղքատել եւ չի կարողանում իրան թույլ տալ համով ուտեստեր, չէ, եւ ինքը կարող է այդ օրը ասենք օրինակ պատրաստում է իր հերթական շիլան, որը արդեն այսպես իրան զզվացրել է, հա, եւ երբ որ ասենք այդ կենտրոնը ինքը կարդում է իր գլխից, որ ինքը դրանից տխուր վիճակի մեջ է դրանից, մենք իր համար ստեղծում ենք իր գլխի մեջ այնպիսի իրականություն, որ ինքը մտածում է, որ հիմա մսակերների լեզվով խոսամ, էլի, ինքը մտածում է, որ հիմա համով խորովածի թիքյաներ է ուտում, հասկանում եք, բայց իրականում շիլա է ուտում, դուք հասկանում եք ինչ են պատրաստ, դա արդեն այսպես էլի իրականացման փուլում է գտնվում այդ ամեն ինչը, հասկանում եք, եթե ասենք, նո, հատկապես Չինաստանում, թե ժողովուրդը ինքը ինչքանով է արդեն գտնվում այդ ամեն ինչի ազդեցության տակ, այս պահին մեզ այնց ոչ մեկ չի կարող ռեալ դա ասել, մեզ ոչ մեկ տեղյակ չի պահելու դրա մասին, հիմա սիրելիներս, չէ, այսինքն ուրեմն խոսքը գնում է նրա մասին, չէ, որ կենթանի էակները իրանք իրացով ամենազդավորություն, այ եթե ինքը չմգնի նրա մեջ, ունի ազատություն, ունի ազատություն վերաբերվել, այ ես նայեցի այս աթորին, քանի ես ազատ եմ, ես ինքս իմ մեջ ինչ որ մի հատ բան ունեմ, որով ամիջապես ասենք որոշում եմ, այս աթորին դուրս գալիս է թե ոչ, հա, եթե չի պավորեն, արդեն ես այդ ազատությունից կզրկվեմ, եւ ինձ կարող է մի հատ այլանդակ բան դեմ տան, եւ ես ընկալեմ, որ այդ այլանդակությունը իմ դուրս շատ գալիս է, հասկանում եք, հիմա սիրելիներս, չէ, բայց իրական, բայց միջև այդ ազատություն կա, սա եմ ուզում քննարկեմ, էլի, եւ կենթանեակները իրենք ազատ են, այսինքն որ ես զբաղվում եմ հոգեոր կյանքով, չէ, օրինակ իսկ դուք աստվածամերժ եք եւ դուք ազատ եք ներվ ունենալ իմ հանդեպ, հասկանում եք, եւ ազատ եք այդ ներվը արտահայտելու, ինչպես կարող է Գերագույն Աստու անձնավորությունը ինքը այդ հարցը լուծել, տեսեք, ինքը իմիջալուց այստեղ կարող է սովորական մարդու համար շատ անհասկանալի լուծումներ լինել, այլնակ մարդը աստվածամերժության դարաշրջանում, երբ որ ինքը սկսում է լուրջ զբաղվել հոգևոր կյանքով, չէ, ինքը կարող է շուտ մահանալ, եւ մարդիկ իրանք կարող են մտածել, եթե ինքը բան էր, հավատացյալ էր, աստված իրան լավ էր վերաբերվում, ես իմիջ էր անում, բայց ինչի՞ շուտ մեռավ, այդպես կարող են մտածել մենակ այն ազդավորությունները, որոնք իրանք չեն հասկանում վերածննդի գաղափարը,
Իսկ այդպիսի ազնվորությունը ինքը կարող է շուտ մահանալ, որովհետև Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը տեսնում է, որ այս մարդը ինքը արդեն այնպիսի հոգևոր զարգացում ունի, չէ, որ ինքը արժանի չի։ Ինքը արժանի չի այլևս մնա այն ազնվորությունների մեջ, որոնք իրենք աստվածամերժ են եւ իրան միայն տառապանք են պատճառում։ Հասկանում եք, սիրիներս, չէ՞, եւ այդտեղ գալիս է այդա, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ուղղակի կարող է այդ կենթանեակին այդ մարմնի մեջից հանի եւ տանի այն տիեզերք, որտեղ որ օրինակ, չգիտեմ, արծաթե դարաշրջան է։ Եվ հոգևոր կյանքի համար, հոգևոր առաջընթացի համար վերին աստիճանի բարենպաստ պայմաններ են։ Եվ ինքը կարող է ծնվել հոգևոր իրական հոգևոր հասարակության մեջ, որտեղ բոլորը իրապես զբաղված են հոգևոր զարգացմամբ, հա, եւ երջանիկ կյանքով ապրի եւ զարգանա։ Անտուն միջև այդպիսի բաներ կարող են լինել, էլի, բայց այդ պահին, երբ որ ինքը մարմին է թողնում, չէ՞, մենակ ինքը այդ պահը, որ ինքը այ անցավ մահվա սահմանը անցավ, ոչ մեկ դա չի կարողանում հասկանալ, թե իր հետ իրականում ինչ տեղի ունեցավ։ Դա մենակ ինքը գիտի, որ այդ պահին իրան դեպի հաջորդ կյանք տանողը հենց ինքը Աստվածն էր։ Եվ այդպիսի մարդիկ իրենք մահից երբեք չեն վախենում։ Այդպիսի մարդկանց դեմքերին, երբ որ իրանց մահացած հայտնաբերում են, կարող են շատ հաճախ ժպիտ հայտնաբերել, որովհետև իրանց հետևից գալիս են կամ այսպես կոչված ռեշտակները, կամ հենց ինքը Գերագույն Աստծո ազնվորությունը։ Հասկանում եք, հիմա եւ կա Աստված, որը ինքը հոգևոր կյանքի մեջ կենթանեակի մտնում է հոգատարության։ Հիմա իսկ ո՞նց է արտահայտվում այդ հոգատարությունը։ Շատ հաճախ դա կարող է արտահայտվել հենց այդպես, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը մեկուսացնում է այդ ազնվորությունը և ոչ մեկին թույլ չի տալիս մտնել իր կյանք։ Հասկանում եք։ Հիմա սիրելիներս, չէ՞, ուրեմն այդ ամեն ինչը ինքը եւ կամ մենք պետք է հասկանանք, որ այն մենք հասկանում ենք, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը մեր հանդեպ հոգատար է, եւ որ ինքը այ երկու բան պիտի լինի մեր կյանքում։ Առաջինը դա նա է, որ մենք պետք է ունենանք բարձր որակավորում ունեցող հոգևոր ուսուցիչ։ Այն որ մենք այդպիսի ուսուցիչ ունենք, մենք հասկանում ենք, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը հոգատարություն է ցուցաբերում մեր հանդեպ, ինչի համար, որովհետև իրական հոգևոր ուսուցիչը ինքը մեզ տեղափոխում է շատ լուրջ հոգևոր դիտելիք, որի հիմքի վրա մենք կարողանում ենք ճիշտ կազմակերպել մեր հոգևոր կյանքը, այսինքն մեր առաստված վերադառնալու ճանապարհը։ Հա, երկրորդը դա նա է, որ ինքը այնպես է մեր կյանքը դասավորում, չէ՞, որպեսզի մենք կարողանանք այդ հոգևոր ճանապարհը անցնենք անհոգ, հանգիստ պայմաններում։ Հասկանում եք, շատ հաճախ լինում է այնպես, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը կենթանեակին մեկուսացնում է, որպեսզի ինքը կարողանա լուրջ զբաղվի հոգևոր կյանքում, բայց ինքը կենթանեակը դա չի ընկալում որպես Աստծո մեկնած ձեռքը։ Հասկանում եք, այլ ասենք ուրախանալու փոխարեն տխրում է։ Հա, որովհետև ինքը իրականում ուզում է նյութական կյանքով ապրել եւ եկել էր որպեսի Աստծո շահագործի, որ իր նյութական կյանքը կարգավորի։ Այստեղ բան էլի, բայց որ այ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը միշտ այդ քայլերն է անում, ասենք օրինակի համար, չէ, ինքը նպաստում է, օրինակ մարդը ինքը կարող է կյանքում չմտածել, որ ինքը կարող է գնա հատկացնել։ Բայց Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը այնպես կկազմակերպի, որ այդ ազնվորությունը գնա Հնդկաստան, ինչի համար, որ աստվածություններ առնի։ Այդ աստվածությունները, երբ որ գալիս են կենթանեակի կյանք, չէ, ինքը պետք է հասկանա, որ դա հենց ինքը Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը քայլ կատարեց եւ այ որպես բան արցալիկ եկավ իր կյանք։ Հաջորդը դա արդեն մեր բանն է, թե մենք այդ ամեն ինչի հետ ինչպես կվարվենք։ Հասկանում եք, չէ՞, եւ
Ու մենք հետագայում շաբաթօրվա հանդիպումների ժամանակ շատ մանրամասը կխոսենք հոգևոր պրակտիկայի մասին, հա, եւ այնտեղ կտեսնենք, էլի, որ ասենք, այո, ինչ որ մի փուլ կա, որտեղ աստվածություններին ծառայելը ինքը շատ կարևոր գործողություն է։ Հասկանում եք, չէ՞։ Եվ այդ իմաստով, այո, հասկան դա նույն բանն է։ Քրիստոնյաները, իրանք, օրինակ, հայ քրիստոնյաները, իրանք երկրպագում են նկարները, չէ՞, Հիսուսի կամ Մարիամի։ Կաթոլիկները իրենք նույնպես երկրպագում են արծանները Հիսուսի կամ Մարիամի կամ երկուսինը իրար հետ, չէ՞։ Դա կապ չունի, հասկանում եք, ինչի ուզում եք երկրպագեք։ Ֆիզիկապես պետք է լինի երկրպագության օբյեկտի բանը, ֆորմա։ Հիմա կլինի դա նկարած, կլինի դա արծանսարքած, դա ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Հասկանում եք, մենք պետք է նկատենք, էլի, քրիստոնյաներ ջան, խնդրում եմ, էլի նկատեք, որ դա արդար չի, որ դուք մտածում եք, որ դուք կարող եք գնալ եկեղեցի, կանգնեք մի հատ նկարած նկարի առաջ, աղոթեք այդ նկարին, եւ դա ինչ որ կրապաստություն չի, բայց եթե ազնվորությունը ինքը այդ նույն նկարը արցան է սարքում եւ երկրպակում է այդ արցանին, դա արդեն եսի մինչ մեղք է, չէ՞, այդ գաղափարի մեջ արդարություն չկա։ Եվ ճշմարտություն էլ չկա։ Որովհետև եթե արցանի մեջ Աստված չկա, ուրեմն նկարի մեջ էլ հաստատ չկա։ Հասկանում եք, կամ հասկացեք, որ ինքը կամ եւ նկարի մեջ կարողա լինի եւ բանի, կախված նրանից, դուք կոնկրետ իրան եք, չէ՞, նկատի ունենում։ Եվ իր գիտակցությունը ինքը այդտեղ կարող է արտահայտվի, որտեղ իրանք աստվածային էակներ են եւ իրանք համար բացարձակապես մեկ է, իրանք նկարի մեջ կարտահայտվեն թե քարի։ Հասկանում եք, եւ ոնց որ դուք գիտեք, որ նկարին կարող եք երկրպակել եւ ձեր աղոթքների պատասխանը ստանալ, այնպես էլ նրանք, ովքեր որ աստվածություններին են ծառայում, իրանք էլ գիտեն, որ երբ որ աստվածությանն են ծառայում, աստվածությունը իրանց պատասխան է տալի։ Չի կարելի էլի այդքան ֆաշիզմով եւ այդքան տգետ ձևով մոտենալ, երբ որ դու ինքդ տանում ես նույն բանը եւ այդ նույն բանի մեջ ուրիշին մեղադրել, որ այ դա սատանություն է կամ չգիտեմ եսի ինչ է։ Հասկացա՞ք։ Ուրեմն այսպես, հա, այսինքն այ ազնվորությունները, չէ, պիտի հասկանան, որ այդպիսի երևույթները դա նշանակում է, որ այ դա Գերագույն Աստու ազնվորության քայլերն են դեպի մեզ, որտեղ ինքը ցույց է տալիս, որ ինքը մեր հետ է, որ ինքը այ մենք հանդիպել ենք իրան, ու ինքը արտահայտվում է, որպեսզի մենք կարողանանք շարունակել իր հետ մեր շփումները։ Հիմա սիրելի դերս, չէ՞, եւ ուրեմն այ սա ինքը շատ կարևոր գաղափար է, որ առաջին հերթին այս ամենը խոսում եմ դրա համար, որ մենք առաջին հերթին պիտի տարանջատենք Աստծո գործողությունները եւ կենթանի ակների, հասկանանք, որ երբ որ մեր հանդեպ ագրեսիա կա, այսինքն երբ որ մենք ձգտում ենք մաքրության եւ մեր հանդեպ ագրեսիա կա, դա նրանից չի, որ մենք մեղավոր ենք, որովհետեւ եթե մենք ձգտում ենք մաքրության, մենք արդեն մեղավոր հոգիներ չենք, մենք արդեն հոգևոր մարդիկ ենք, որոնք իրանք զբաղված են իրանք հոգու բարգրագործմամբ, չէ՞։ Եվ եթե դա կենթանի, ինչ որ կենթանի ակտերի ջղայնացնում է, դա իրանց խնդրեմն է, այսինքն իրանք է, որ ագրեսիվ են, եւ դա ոչ մի կապ չունի ոչ իմ ցկման հետ, ոչ էլ Աստծո։ Այսա շատ կարևոր է, որ մենք, որտեվ ես միշտ իմ աշակերտներին եմ ասում, էլի, մարդիկ մեր դարաշրջանում մշտական Աստծուն են մեղադրում այն բաների համար, ինչ որ ինքը չի արել։ Հասկանում եք, այ իրանք կենթանի ակներ այլանդակ բաներ են անում, եւ այդ արածի մեղքը գցում են Աստծո վրա։ Ինչու՞, որովհետեւ հոգեոր մարդիկ իրանք շատ հաճախ սխալ ընկալմամբ կրկնում են մի հատ գաղափար, որ ոչ մի բան առանց Աստծո կամքի չի լինում։ Այո, իհարկե չի լինում, բայց այդ դա ի՞նչ է նշանակում։ Դա ընդհանրապես նշանակում է, որ երբ որ սրիկան ուզում է ինչ-որ մի հատ սրիկայություն անի, այո, Աստված ստեղծել է նյութական աշխարհը նրա համար, որպեսզի սրիկան ինքը իրավունք ունենա այստեղ իրականացնի այդ սրիկայությունը։ Նրա համար իրան վրընդել են հոգևոր աշխարհից, որտեղ այդտեղ թույլ չեն տվել դա անել։ Իսկ սա այն տարածքն է, որտեղ այս տարածքը ինքը հենց ստեղծված է նրա համար, որ թույլ տա։ Հասկանում եք, սիրելիներ, չէ՞։
Եվ ուրեմն այիքը այսա ինքն շատ կարևոր գաղափար է։ Առաջի քայլով մենք պետք է տարանջատենք կենթանի արտերի ագրեսիվությունը եւ գերակույտ աստվածնամրության հոգատարությունը։ Ինչու է սա կարևոր։ Որովհետեւ եթե մենք դա չանենք, մենք չենք կարողանում այդ դնել առաջի քայլը վստահության առ աստված։ Հա, ինչու՞, որտեղ մենք դառնում ենք գերի այ այդ դաշտի, որտեղ մենք հենց փորձում ենք մտնենք մաքրության դաշտ, աստվածամերժերը իրանք ագրեսիայով մտնում են մեր կյանք, հա? Եվ մենք մտածում ենք, որ դա աստված ցույլ տվեց, եւ ոչ մի կերպ չենք կարողանում սկսել իրան վստահել։ Հասկանում եք, այն որ մենք այդ դա ենք հասկանում, որ սա իրականում աստվածամերժի ագրեսիվությունն է, յութական աշխարհում բոլորը ազատ են արատ գործողություններ կատարել, գերակույն աստծո ազնվությունը հենց դրա համար է ստեղծել յութական աշխարհը, որ արատավոր կենթանիակներին թույլ տա, որ իրանք իրականացնեն իրանց արատը։ Ինչի համար? Որ տեսնեն, թե աշխարհը ինչի է վերածվում։ Երբ որ կենթանիակները պատրաստ են իրար տարապանք պատճառել, հա, որտեղ հոգևոր աշխարհում այդպիսի բան չկա, չէ՞, եւ կենթանիակը հնարավորություն ունի համեմատելու։ Հիմա, ցինես, չէ՞։ Ուրեմն այս ահ, երբ որ հասկանում ենք, չէ՞, մենք կարողանում ենք նկատել, թե որոնք են այն քայլերը, որը Աստված է անում։ Հասկանում եք։ Եվ հիմա այդ քայլերը ճանաչելու համար, թե որ սա այ իրոք Աստծո քայլերն են, չէ՞, մենք պետք է հասկանանք, թե Աստված ինքը ընդհանրապես ինչպես է մտնում կենթանեակի կյանք։ Այնքը առաջի հերթին մտնում է գիտելիքով։ Հասկանում եք, այ հենց որ կյանք մտավ Աստվածային գիտելիքը, մենք պետք է հասկանանք, ընդ որում այսպես էլի, կախված կենթանեակի մակարդակից, չէ՞, մտնում է համապատասխան գիտելիքի մասը։ Հասկանում եք։ Եվ հիմա, ուրեմն, եւ դա այն ու սկսվում է կիսաստվածների երկրպագությունից։ Այն նրանք, ովքեր ամենացածր մակարդակը, ովքեր որ իրանք ընդհանրապես միայն նյութական աշխարհի բարեկեցությամբ են շահագրգռված, չէ՞, իրանց համար նախատեսված է կիսաստվածների երկրպագությունը, որտեղ կիսաստվածները իրանք հոգևոր զարգացում չեն տալիս։ Հասկանում եք, կիսաստվածները իրանք միայն բան սպասարկում են կենթանիակի նյութական կյանքը եւ վերջ։ Հիմա դրաမှာ հեթանոս աշխարհում չկա գաղափարախոսություն, կրոնական գաղափարախոսություն չկա, որտեղ կիսաստվածները իրանք գաղափարախոսություն չեն բերում։ Կա զուգագործությունը, զուգագործությունը կատարեցիր, ինքը քո ցանկությունը կատարում է, չկատարեցիր, չի կատարում, վերջ։ Всё, это կարճ կամ կոնկրետ խոսակցություն, բայց ուղղվածությունը մաքուր, ուրեմն բան է, չէ՞։ Մաքուր դյութական է, հասկանում եք։ Ու եւ այո, կենթանիակը առաջի քայլը դա է, կիսաստվածներն են գալիս նրա կյանք։ Հաջորդ քայլով, ուրեմն, այսպես էլի, արարիչն է գալիս նրա կյանք։ Իրա ասեք աստված իրա հզորության ասպեկտով, չէ՞։ Հաջորդ քայլով նախասկզբնական գերագույն աստծո ազնվությունը, ում կյանք է գալիս նախասկզբնական գերագույն աստծո ազնվությունը, ով արդեն պատրաստ է հոգևոր աշխարհ գնալու։ Մեր ժամանակներում այդ գիտելիքը տրված է բոլորին ամենասկզբից, հա՞, որովհետև մենք արդեն դա քննարկել ենք, որ մենք հիմա ապրում ենք հոգևոր տեսակյունից ողորմածության դարաշրջանում, որտեղ անկախ կենթանեակի մակարդակից նրան տրվում են հոգևոր գիտելիքի բարձրագույն գաղտնիքներ։ Հասկանում եք։ Եվ հիմա, չէ՞, ուրեմն այ սա առաջի քայլն է։ Դրա համար Շուկադևը Գոսվամին ինքը բարձրացնում է գեր հոգու, այ սա գիտակցելով, որ Աստված հոգ է տանում, այմա մենք սա ենք քննարկում, էլի, այդ Աստված ինքը հոգ է տանում, սա գիտակցելով պետք է ծառայել նրա սրտում բնակվող ամենակարող գեր հոգուն, հա, ինչ է նշանակում ծառայել, ծառայել առաջի հերթին նշանակում է
կատարել նրա ցանկությունը։ Հիմա որն է գերհոգու ցանկությունը։ Շո, այստեղ մտնում են բարոյականության սկզբունքները։ Հասկանում եք, եւ ծառայել գերհոգուն դա նշանակում է բոլոր կենթանի էակների կյանքի, այսպես առաջի հերթին, կյանքի շնչելու իրավունքը պահպանել։ Իզուր տեղը ոչ մի կենթանի էակի չոչնչացնել։ Հասկանում եք։ Եթե նույնիսկ արիական հասարակության մեջ էլ նույնիսկ մենք ձեզ հետ այդպիսի բաներ կհանդիպենք, էլի, որ նույնիսկ բրահմանները մեկ-մեկ կենթանումիս էին ուտում։ Բայց մենք կտեսնենք, թե ինչ մշակույթով էր դա արվում, կտեսնենք, թե ինչ հաճախականությամբ և կոնկրետ ովքեր էին այդպես անում։ Հասկանում եք, չէ՞, և ասենք, այ մենք ձեզ հետ Բագավատ Գիտայի երրորդ գլխում այդ զուգակցությունների գաղափարը, հույսով եմ, որ վերջնական դրեցինք իր տեղը, ես ձեզ հետ նույնիսկ պատմեցի ձեզ, թե ես ինչ բարդ հոգեվիճակի մեջ եմ եղել, երբ որ մոտենում էի այդ տեքստի մեկնությանը, երբ որ ես արդեն կամաց-կամաց գալիս էի այդ որոշմանը, որ սխալ եմ արել, որ սկսել եմ այս աշխատանքը, և երևի թե այս աշխատանքը չեմ կարողանա վերջին հասցնել, որտեղ այդ տեքստի այդ խորքային իմաստը դեռ չէի ընկալում։ Եվ երբ որ Գերագույն Աստծո ազդավորությունը ինձ բացատրեց, թե իրականում կենթանի զուգակցության ժամանակ ինչ է տեղի ունենում և ինչի համար է, ում համար է նախատեսված իմինը կենթանի զուգակցությունը, որտև ինձ միշտ տանջում էր այդ հարցը. Սեր մարմնավորող Աստվածը ինչու կարիք ունի նյութական աշխարհում ինչ-որ մի հատ ոչխարի արյան։ Որն է այդ սերը։ Ինչու է նա պայման դրել, որ եթե ես պիտի ինգնեի մեքենայի տակ, բայց չնգա, դրա համար ես իրան պիտի շնորհակալություն հայտնեմ նրանով, որ ին փոխարեն մի հատ ուրիշ կենթանու մորթեմ ու տամ իրան։ Այդ ինչի համար է պետք։ Ես տանջվում էի այդ հարցից, էլի, եւ երբ որ այդ պատասխանը գտա, թե իրականում դա ինչ կոմպրոմիս է, որ անում են Գերագույն Աստծո ազդավորությունը, նու նրանք ովքեր որ ասենք բանեն, ես իմապես կարճ ասեմ, հա, բայց եթե դուք ուզում եք ավելի խորքային հասկանաք, կամ կարդացեք իմ գիրքը Բագավատ Գիտան, կամ լսեք Բագավատ Գիտայի դասախոսությունը, երրորդ գլխում գտեք այդ տեքստը, հա, հիմա սիրելիներս, չէ՞, ուրեմն այդ գաղափարը որն է։ Գաղափարը կանում է նրանում, որ երբ որ կենդանիակներ իրենք գալիս են հոգևոր դաշտ, չէ՞, հատկապես սկսնակները, այսինքն սովորական ժողովուրդը, որոնք իրենք բառնաշամադարման կոչվում են շուդրա։ Շուդրախոսքը հիմա օգտագործվում է որպես վիրավորանք, չէ՞, բայց իրականում դա նշանակում է բանվոր գյուղացիական դասակարգ։ Այսինքն ոչ մի վիրավորական բան չկա, հասկանում եք։ Եվ այդ շուդրաները, չէ՞, իրանք որտեղ նոր են եկել հոգևոր դաշտ, իրանց մոտ կարող է դեռ մի սուտելու ցանկությունը մնացած լինի։ Եվ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը մտցնում է կենդանիների զոհագործություն, որտեղ այդտեղ մի հատ շատ կարևոր բան է տեղի ունենում, եւ որը արիացիները, երբ որ զոհագործություն էին կատարում, չէ, իրանք աչքերով դա տեսնում էին։ Իհարկե, գիտնականը ինքը չի կարող ընդունել այդպիսի գաղափար, չէ, ինքը չի կարող այդպիսի գաղափար ընդունել, և միանգամից գալիս է մի պարզ եզրակացության, որ այդ քրմերը իրանք եղել են աֆերիստներ, սրիկաներ, որոնք իրենք խաբել են ժողովրդին, ինչ-որ տրյուկներ են արել, հասկանում եք, և մարդկանց ուրեմն մոլորության մեջ են գցել։ Մենք գնում ենք վստահության ճանապարհով, նրանք ովքեր որ այդ քրիտիկական միտք ունեն, կարող են մեզ չլսել։ Ես միշտ ասում եմ, մենք գնում ենք վստահության ճանապարհով, որովհետև միայն վստահության ճանապարհն է, որ մեզ կբերի այնտեղ, որտեղ գտնվում էին արիացիները։ Եթե մենք իրանց քննադատաբար, այսինքն մենք ցեխի մեջ նստած ենք, իրանք ունեին երջանիկ հասարակություն, և մենք քննադատում ենք, որ իրանք խափում էին։ Եթե կա տենց սուտ, որի հիմքի վրա կարելի է մարդկանց երջանիկ դարձնել, հա, այհիմա կասեք, բա ուրեմն չիպավորումը ճիշտ է։ Հասկանում եք, հա, դրա մասին չեմ ավարտի խոսքս։ Այսինքն,
ինչ էր այդտեղ կատարվում, չէ՞։ Երբ որ կենթանու զոհաբերում էին, այսինքն մորթում էին, չէ՞, եւ զոհաբերում առաջարկում էին Աստծուն, այդտեղ մի հատ շատ կարևոր բան էր լինում. այդ կենթանու ոչ արյունն է Աստծուն պետք, ոչ էլ լեշը, կներեք էլի կոպիտ արտահայտության համար։ Այդ երկուսից ոչ մի բանը Աստծուն պետք չի, ինքը այդ երկուսը վերադարձնում է մեզ։ Վերջնակետում այդ կենթանուն մարդիկ են ուտում, Աստված չի ուտում։ Իսկ ինչ է ինքը վերցնում։ Պարզվում է, որ ինքը վերցնում է այդ կենթանիակի հոգին և նեյտրալիզացնում է այն ցավը, որը իրան պատճառել են իրան սպանելով նրանով, որ իրան շատ մեծ թռիչք է տալիս էվոլյուցիայի մեջ։ Օրինակ, ասենք, եթե զոհագործում են ձիուն կամ ցուլին կամ չգիտեմ ինչ, եւ նա հələ դեռ պիտի ինչ որ կենթանական աշխարհում ինչ որ մարմիններում ծնվեր, նա անմիջապես ծնվում է մարդ։ Շատ հաճախ, երբ որ գործային ունենում այդ շատ բարձր որակավորում ունեցող բրահմանները, չէ, այդտեղ այդ հրաշքն էր տեղի ունենում, որ երբ որ այդ կենթանուն մորթում էին, չէ, ժողովուրդը ինքը հաստացի այդպես էր տեսնում, որ կրակի մեջից այդ կենթանու հոգին դուրս եկավ որպես մարմին, մարդկային մարմին։ Այս այդտեղ բոլորի աչքի առաջ։ Կարող եք ասել տրյուկ էր, ինչ ուզում եք ասեք, այստեղ ինձ համար արդեն միևնույնն է, ոնց ուզում եք վերաբերվեք այդ երևույթին, ես գիտեմ ինձ համար, շատ պարզ գիտեմ, որ դա հենց այդպես էր։ Հիմա, սիրելիներս, չէ, ուրեմն այս առաջի քայլն է, որ մենք պետք է տարանջատենք գերագույն Աստծո և նկատենք գերագույն Աստծո ազնվորության քայլերը մեր հանդեպ, չէ։ Այդ գերհոգին, իմինը գերհոգին, դա նա է, ով այմա նստած է իմ սրտում։ Հա, եւ մենք առաջի հերթին պիտի հասկանանք, որ ինքը այ բոլորի սրտում նստած ինչին է հետևում։ Ինքը հետևում է նրան, թե ես ինչը ո՞նց եմ անցալում, ո՞նց եմ վերաբերվում, հետո ո՞նց եմ վարվում։ Հա, եւ դրա արդյունքում է ինձ ինչ որ իրականություն տալիս։ Հասկանում եք։ Եվ ուրեմն այդ իմաստով, չէ, այստեղ մի շատ կարևոր բան է տեղի ունենում, էլի, որ մենք կարողանում եւ այդտեղ գերագույն Աստծո ազնվորությունը, ինչպես ես ասացի առաջ հերթին, մտնում է մեր կյանք որպես գիտելիք։ Այդ գիտելիքի առաջի գաղափարները, ուրեմն իրանք շատ կարևոր գաղափարներ են. կա Աստված, կա հավերժ հոգի, հավերժ հոգին, հավերժ գերագույն Աստծո ազնվորության անբաժանելի մասնիկն է, հետևաբար դրա նման կատարյալ, ինչպես ասում էր Հիսուսը, հա՞, Աստված բան է, այմա, Շուկատևը Գոսվամին ինքը նշեց, չէ, երկու շատ կարևոր գաղափար, մեկը դա նա է, որ Աստված ինքը հավերժ է, մյուսը դա նա է, որ ինքը անսահման է։ Հիմա տեսեք, ուրեմն գերագույն Աստծո ազնվորությունը ինքը մտնում է մեր կյանք որպես գիտելիք։ Առաջի բանը, որ այդ գիտելիքը ասում է, դա ասվում է այն, որ մեր եւ Աստծո միջև կա հավերժական, անխզելի կապ, որտեղ այդ կապը ինքը յութական աշխարհում, այսպես բանելի սահուն կերպով անցնում է դեպի աներևույթ, բայց աներևույթ չի նշանակում, որ վերացավ։ Այդ գերհոգին դա նշանակում է, որ ես իմ կապը Աստծու հետ կտրեցի, ինքը թաքնվեց իմ սրտում, այսինքն ինքը իմ հետ կապը երբեք չի կտրում։ Սա երկրորդ բանն է, որ ես պիտի հասկանամ, չէ՞, Եվ ասենքան հաջորդ բանը դա այն, որ բոլոր կենթանիակները նրա մասնիկներն են, հա, եւ ես պիտի հասկանամ, որ բոլոր կենթանիակները իրան իր համար թանկ են։ Եվ երբ որ ես ինչ որ մի ուրիշ կենթանիակի ինչ որ մի վատ բան եմ ուզում, հասկանում եք, դա գերագույն Աստծո ազնվորության դուրը չի գալի։
բայց ուզում եմ, որ ինձ Աստված վերաբերվի որպես ամենամտերիմ խարազատի եւ ինձ պաշտպանի եւ ինձ եսանի են անի, հա, բայց ես ինքս հարցակվում եմ։ Ուրիշ հարցակվելը, հարցակվելու ամենանուրբ ձևը դա ուրիշ կենթանիակին վատ բան ցանկանալն է, չէ՞։ Հատեսեք, օրինակ, ասենք, կարող ենք այսպես բան անել, էլի, ասենք, ես միշտ ասում եմ, չէ, որ մեր ժամանակներում մարդիկ իրանք շատ հաճախ քննարկում են եւ քննադատում են հոգեվոր ուսուցիչների դիրքը, եւ ես մի անգամ ինձ թույլ տվեցի ասել, իսկ դուք փորձել եք քննարկել, թե աստվածամերժության դարաշրջանում աշակերտները ինչեր կարող են անել, եթե նույնիսկ հոգեվոր ուսուցիչը ինքը իրական է։ Այսինքն ոչ մեկ եղծարարել չի։ Հասկանում եք, մեր դարաշրջանում մարդիկ իրանք կարող են իրենց թույլ տալ մտնել հոգևոր ուսուցչի տուն կեղտ գտնելու համար։ Այսինքն թերություն գտնելու համար։ Կան մտնեն այդ մարդու, ասենք, թղթերի մեջ բանանեն, հա, օրինակ ասենք հոգևոր ուսուցիչը ինքը վստահի իր աշակերտին, բանալին տա իր ձեռքը, ասի, ես դու ես իմ տունը։ Ու տան մեջ էլ մի հատ փակած դուռ չկա, մի հատ փակած դարակ չկա, հա, եւ աշակերտը դա օգտագործի նրա համար, որ նստի ու սկսի մտածել, թե ինքը այդտեղ ինչ կարող է գտնի, որ նկարի, որ իր ուսուցչին խայտառակի։ Հասկանում եք, չէ՞, այս ամեն ինչը գերագույն աստվածաբանության դուրը չի գալիս։ Այսինքն մենք առաջի հերթին, առաջի խնդիրը, որ պիտի լուծենք ընդհանրապես հոգևոր կյանքում, դա ճանջից մեղու դառնալն է։ Հասկանում եք, որովհետև եթե մենք խոսում ենք արդեն թերությունների մասին, չէ՞, ես երբ որ մենք հասանք 10-րդ երկին Աստծո կամքով, Աստված տա, որ պերպետությունը ինքը գոյություն ունենա, մենք գոյություն ունենանք եւ կարողանանք դա միջև վերջ քննարկել, հա, ես այնտեղ ձեզ ամեն քայլափոխին եմ ցույց տալու, թե ինչպես կարելի է ինտերպրետացիա անել Աստծո, է Աստծո քայլը, եթե մենք նյութապաշտ ենք եւ կեղտ ենք մանգալի, եւ ինչպես կարելի է քննարկել այդ նույն բանը, եթե մենք եւ ինչ օգուտ կարելի է ստանալ այդ նույն բանից, երբ որ մենք այդ նույն երևույթին մոտենում ենք որպես մեղու։ Այսինքն կտնում ման են գալի այն, թե ինչից կարող ենք օգուտ ստանալ։ Հասկանում եք, սիրելիներս։ Հիմա ուրեմն, հա, այսա ուրեմն առաջի թեմաներն են։ Եվ հիմա տեսեք այդ, եւ Շուկադևը Գոսվամին ինքը նշեց գերհոգին, այսինքն բոլոր կենթանիակների սրտի մեջ քննարկեցինք ինչ է անում։ Հիմա հաջորդը, ինքը քննարկեց, ասեց, որտեվ ինքը հավերժ է եւ անսահման։ Մենք ձեզ հետ անցյալ անգամ քննարկեցինք, հենց այդտեղ էլ բան ենք անում, չէ՞, այդ թեմայի վրա կանգնեցինք, որ այդ, որ ինքը հավերժ է, չէ՞, դա նշանակում է, որ օրինակ նյութական աշխարհում կենթանիակը, արիացիներն ասում են, ինքը ոչ մի դեպքում չի կարող լինի բավարարված վերջնակետում։ Ինչու՞, որովհետև ապրում է ժամանակավոր աշխարհում։ Հասկանում եք, եւ ինչքան ուզում է ինքը երջանիկ կյանքով ապրի, գալու է այն պահը, երբ որ ինքը, եւ ինքը պիտի լքի այն մարմինը, որը իր երջանկությունն էր պարգևում, եւ իր դիմացինը պիտի լքի այն մարմինը, որը իրան էլի երջանկությունն էր պարգևում։ Հասկանում եք, այսինքն կամ ես եմ շուտ մահանում եւ երջանկությունս կորցնում, կամ իմ դիմացինն է շուտ մահանում եւ հետեւանքում միևնույնն է, ես իմ երջանկությունը կորցնում եմ։ Այսինքն այդ ժամանակավորությունը ինքը վերջնականում մտածող մարդու համար ապահովում է հոգու մշտական անբավարար վիճակը։ Հասկանում եք, եւ գերագույն աստուածնավորությունը, որպիսի օգնի մեզ, որ մենք կարողանանք նյութական աշխարհում երջանիկ լինենք, ինքը թույլ չի տալի, որ մենք մոռանանք այդ բանը։ Այդ որ ես ասում եմ դարման Յուտիշտիրային հարցրեց, որն է այս աշխարհում ամենազարմանալի բանը։ Յուտիշտիրան ինքը ասեց, ամենազարմանալի բանը դա նա է, որ աստուածնավորությունը ինքը բոլորը տեսնում են, որ բոլորը մահանում են,
բայց ամեն մեկը հույս ունի, որ իրեն մահը շրջանցելու է եւ ինքը լինելու է հավեր։ Հասկանում եք, չէ՞, այստա գերագույն աստուածնավորության ողորմածության այդ չրթիկներից մեկն է, էլի, որ ժամանակավոր աշխարհում մենք շարունակում ենք ապրել այնպես, ոչ որ թե հավերժ ենք։ Եվ միայն այդ գործոնի հաշվին է, որ կարող ենք երջանկության զգացում ունենալ։ Հասկանում եք, սիրելիներս, չէ՞, ուրեմն ինքը ինչ ասեց, ինքը ասեց առաջի հերթին, առաջի առավելությունը, որը ի հայտ է գալիս, դա նա է, որ դու աստծո մասնիկն ես, դու հավերժ ես, ու այդ որ դու ամեն ինչի հավերժն ես ուզում, այդ հավերժը ինքը աստվածն է։ Այսինքն մենակ իր հետ է հարաբերությունների մեջ չկա, հավերժության մեջ չկա կորցնելու վախը։ Սա առաջին դուրս եկավ։ Երկրորդը ինքը անսահման։ Նյութական աշխարհում ամեն մի կենթանի էակ, ով ուզում է լինի, կիսաստվածներից սկսած, ինքնաիրականացված յոգերից դուրս եկած, չգիտեմ, ամենավերջի մրջունից վերջացած, բոլոր կենդանիակները ունեն սահմանափակ բնություն։ Այսինքն գալիս է, ինչ են շակում, սահմանափակ, գալիս է մի հատ կետ, որից հետո ինքը կրկնվում է։ Իսկ գերագույն աստուածնավորությունը ամեն օր նորովի է ներկայանում։ Հասկանում ենք, այսինքն մենք իր մեջ խրվելով, այս այ գաղափարը էլի, տեսեք, որ ասենք նյութական աշխարհում, չէ՞, ցանկացած կենդանիակ, որի մեջ մենք խրվեցինք, չէ՞, հա, ինքը կարող է մեզ ապահովի երջանկության ստաբիլությունը, բայց ոչ աճը, որտեղ մենք մշտական շփվում ենք իր ինչ-որ նույն որակների բուկետի հետ։ Այ ինքը սա է, всё, այ ինքը սա, ինքը սա է, ոչ մի անսպասելի բան տեղի չի ունենում։ Գերագույն աստուածնավորությունը իր հնարավորությունների մեջ անսահման է։ Եվ երբ մենք խորասուզվում ենք իր մեջ, տեսեք այդ պատնավաճիլը պատրեմնստը, ընկալելու ճանաչողություն զարգացնելու կենդանիակի մշտական մանը, ծարավը, չէ՞, այդ կարիքը 100%-ով բավարարվում է, որտեղ այդպիսի կետ չկա, որտեղ մենք կարող ենք կանգնենք ու ասենք մենք աստծուն լրիվ ճանաչեցինք։ Եթե դա այդպես լիներ, դա կնշանակեր, որ մենք իրան հավասար հզորություն դարձանք։ Հասկանում եք, իսկ այդպես այդ պրոցենտով կան, ինքը միշտ մնում է այսպես, մենք երբեք չենք կարող հասնել աստծո սահմանին, ինքը անսահման է։ Այո, ամեն մի փուլում ինքը մեզ համար հայտնվում է որպես ինչ-որ մի հատ սահմանափակ բան, օրինակ առաջի հերթին ինքը հայտնվում է մեր կյանքում որպես արարիչ գաղափար, չէ՞, տեսեք, արարիչ գաղափարը ինքը սահման ունի։ Մենք սկսում ենք, ասում ենք, այս արեց, այս արեց, այս արեց, այս արեց, այս արեց, այս արեց, ինչ անսահման, չէ՞, սա էլ է, չէ՞, թվում անսահման։ Օրինակ նայեք, ասենք, եթե դուք օրինակ առաջի տեսանկյունից եք նայում մեր բնությանը, հա, 4 միլիոն ու արեցներ, իրենք ասում են 4 միլիոն 800 հազար կյանքի ձև կա։ Այդ 4 միլիոն 800 հազարը դա առաջի բանն է, չէ՞, ստեղծագործական հմտությունը։ Եվ այ մենք ամեն մեկին ուսումնասիրելուց այն տեսնում ենք, թե ինքը ինչ կատարյալ արարիչ է, թե ինչ կատարյալ կերպով է պատրաստում մարմինները, կախված այն նպատակի, ինչի համար որ այդ մարմինը պիտի ծառայի, չէ՞, կամ ասենք դիեզերքի կառուցվածքը, եւ այլն եւ այլն, չէ՞, այդ ամենը, այո, կարող ես անսահման ուսումնասիրել, բայց միևնույնն է, ինչ որ մի հատ պահ է գալիս, որ դա սահման ունի։ Նյութական աշխարհը ինքը սահման ունի, հասկանում եք, չէ՞, եւ հիմա տեսեք, այ այդ սահմանը ինքը վերջացավ,
մտանք այդ արարիչը ինքը քերհոգի է, մտանք հոգեբանության մեջ, բայց նյութական հոգեբանությունն էլ ինքը դա երեք գոյավիճակների փոխազդեցությունն է, ընդհանուր առմամբ 27 է ստացվում կոմբինացիաները, հասկանում եք, վերջացավ թեման, չէ, հետո գալիս է, ասենք, Նարայանը, որ ինքը հոգևոր աշխարհում այդ բան, այն տարածքի աստվածությունն է, որտեղ որ ցայտուն արտահայտված է նրա հզորությունը, դա էլ ունի իր սահմանը, այն որ մտնում ենք աստծո հարաբերությունների, այսինքն ակտիվ, այ գերագույն աստծո աստավորությունը որպես ակտիվ հարաբերությունների սկզբունք, հենց մտնում ենք հոգևոր հոգեբանության մեջ, դա դառնում է անսահմանություն։ Հասկացեք, թեորետիկ, այդ որ արտաքինից ինչ է երևում, չէ, այն որ նայում ենք, տեսնում ենք հաճույք սրան է, սա էլ սահման ուներ, էս են անում, էս են անում, էս են անում, էս են անում, բայց իրականում ենք հասկանում ենք, չէ, որ ցանկացած այդ իրավաբանում այդ սահմանափակը մեզ ցույց են տալիս, որ մենք ինչ որ մի կերպ կարողանանք պատկերացում կազմենք աստծո մասին, բայց այդ բոլորի մեջ, այս որ խորանանք, խորացած ինքը անսահման է, ոչ մի կետում հնարավոր չի մտնել աստծո բնության մեջ եւ այդ կետում գտնել նրա սահմանը, եթե տեսեք, դա նշանակում է, որ կենդանիակը, երբ որ ինքը խորասուզվում է աստծուն ճանաչելու գաղափարների մեջ, չէ, այ էտի այդ պրոցեսը ինքը սահման չունի, եւ երբ որ մենք գործ ունենք մի ազնվորության հետ, որին ուսումնասիրելուց մենք իր սահմանը չենք կարողանում գտնենք, դա նշանակում է, որ հոգեբանական տեսանկյունից մենք մնում ենք հավերժ աշակերտ, այսինքն միշտ կա ինչ որ մի բան, որը մենք դեռ չգիտենք, իսկ երբ որ դեռ չգիտենք, հիմա իմացանք, դա մեզ բարձրացնում է, հասկանում եք, եւ ուրեմն այդ դրա համար Շուկատեվը Գոսվամին ինքը նշեց այս երկու շատ կարևոր որակները, որը մենք պետք է հասկանանք, որ ինքը հավերժական է, եւ դա նշանակում է, որ իր հետ հարաբերություններ կառուցելուց մենք այդ հարաբերությունները երբեք այլևս չենք կորցնում, հա, եւ ինքը անսահման է, եւ նշանակում է, որ միշտ հետաքրքիր, եւ դրա համար է, որ հաջորդ քայլով Շուկատեվը Գոսվամին ասեց, հետեւաբար նա կյանքի գերագույն նպատակն է, եւ նրան երկրպակելով կարելի է վերացնել սեփական գոյության պայմանավորված վիճակը, այդ պայմանավորված վիճակը սահմանափակումն է, մեր ամեն մի մարմինը, որը մենք այդ վերածնունդի գաղափարի մեջ, այսպես հերթով բան ենք անում, չէ, ընդունում ենք, բոլոր նյութական մարմինները դրանք սահմանափակումներ են, եւ երբ որ մենք ընկալում ենք գերագույն աստծո անձնավորության անսահմանությունը, հա, եւ հասկանում ենք, որ մենք էլ մեր հերթին իր մասնիկներն ենք, ուրեմն պրոցենտովկայի իմաստով ինքը անսահման շատ, մենք անսահման փոքր, բայց երկուսս էլ անսահման զարգանալու հնարավորության մեջ ենք, հա, եւ տեսեք, երբ որ կենդանիակը ինքը պայմանավորված հոգի է, ինքը մտածում է, ես կարող եմ, օրինակ, եթե կոպիտ օրինակ կբերեմ, կներեք, որ պարզելի ինչ եմ ասում, չէ, ես կարող եմ երեխա ունենալ, ուրիշ ոչ մի բան չեմ կարող, որտեղ մարդու կանացի մարմնի մեջ եմ, հա, եսից սահմանափակեցի, հա, բայց ես միլիոնավոր ուրիշ բաներ կարող եմ անեմ, հենց որ այդ սահմանափակումի մեջից դուրս եկա, որ այդ, այսինքն ոչ թե հերքեցի, այո, դա էլ եմ կարող, բայց այ սա էլ եմ կարող, սա էլ եմ կարող, սա էլ եմ կարող, սա էլ եմ կարող, եւ այդտեղ ես ինքս իմ մեջ, այսինքն հենց որ մենք ընկալում ենք աստծո անսահմանությունը, մենք ինքներս այդ կանգնում ենք այդ ճանապարհի վրա, որ հասկացողություն ենք զարգացնում, որ իրականում մենք էլ ենք անսահման, հասկանում եք, եւ ի հայտ բերել այն ամեն ինչ, ինչ որ դու կարող ես, հեստեկուս այս մարմնի մեջ, հա, դա
իրականում շատ հետաքրքիր եւ ուրախություն պատճառող ճամփորդություն է, որովհետեւ այդտեղ մարդը ինքը ամեն քայլափոխին ավելի ու ավելի շատ է հայտաբերում, թե ինքը այլ ինչեր կարող է անել։ Այն ազնվորությունները, որոնք օրնակ լուրջ է զբաղվում յոգայով, չէ, իրանք կամաց-կամաց հենց այդ բաներն են ցուցաբերում, չէ, որ իրանք այնպիսի բաներ կարող են անել, որ սովորական մարդը չի կարող։ Օրինակ կարող են ջրի վրայով քայլել։ Հա, օրինակ մենք դեռ կտեսնենք, որ արիական քաղաքակրթության մեջ եղել է այդպիսի մի էպիզոդ, որտեղ յոգերից մեկը ինքը այնպիսի կատարելության է հասել, որ երբ որ ինքը շունչը պահում էր, ոչ մեկ չէր կարողանում շնչել։ Մինչև ինքը չարտաշնչեր, հա, մինչև ինքը չշնչեր, ոչ մեկ չէր կարողանում շնչել։ Եվ այդ ժամանակ բոլոր կենդանիատները սկսեցին աղոթել Վիշնոյին, այսինքն առարջին, որ ինքը խառնվի այս իրադրության մեջ, որպեսզի այդ կապը ինչ-որ մի ձևի կտրվի։ Հասկանում եք, չէ՞։ Ուրեմն այդ անսահման է, հավերժ է եւ անսահման։ Դա այն կատարելությունն է Աստծու, որը մեզ էլ է բնորոշ։ Եվ երբ որ մենք դա գիտակցում ենք, մեր ճամփորդությունը դեպի մեզ եւ առաստված ինքը դառնում է շատ հետաքրքիր, բովանդակությամբ լի եւ ուրախություն պատճառող ճամփորդություն։ Եվ այո, արիացիները իրենք առաջարկում են ոչ թե կենտրոնացած լինել, թե ինչ կեղտեմ ես, այլ կենտրոնացած լինել նրա վրա, թե ինչ հրաշք կարող եմ լինեմ։ Եվ այդ նույն ճանապարհը իրականում խորհուրդ է տալիս եւ Հիսուսը։ Եվ այսօր այսքանը։ Բարի շաբաթ եմ մաղթում բոլորիս, թող Գերագույն Աստծո ազնվորությունը ողորմածնի մեր հանդեպ, եւ մենք կարողանանք պահպանել գոնե այն, ինչ ունենք, եւ ավելացնենք մեր բարի գործերով այն, ինչ մեր երկրի պակասում է։